Կարևոր օրին ձեզ հետ է Ալինա Երանոսյանը։ Ձեր հետ է Ալինա Երանոսյանը եւ մենք այսօր մարտի 8-ի կապակցությամբ նախ առաջին հերթին շնորհավորում են բոլոր կանանց եւ աղջիկների մարտի 8-ը։ Այսպիսի ծրարներ ենք պատրաստել մենք, որպեսի անցնող աղջկան կամ կանանց նվիրենք եւ կտեսնենք թե ինչպիսի ռեակցիա ունեն նրանք այդ դրանից հետո մեր թաքնված այս աղջիկը կնկարի, ինչպես միշտ, եւ դե ձեզ հաճելի դիտում եմ աղթում։ Գնացինք։ Ինչպես տեսնում եք, մենք գնում ենք կողքի հայատ, այնտեղ տարբեր հայատներ են գնում, որովհետև մեր հայատում համարյա կին չկա։ Մեր հայատում կա կանայք, բայց ոչ ոք առավոտյան դուրս չի գալիս տանից, մանավանդ որ այսօր մարտի 8 է։ Ալինեն փողոցանցենք են աղջկան դա, չէ՞ լավ անցնում։ Ահա, մի աղջիկ թաքնում է։ Շնորհավոր ձեր մարտի 8-ը։ Նայ ինչ արի։ Նուքյոն ջորդվում է։ Ինձ բեք գիտեք, մեր թաքնված տեսախցիկը մի քիչ ուղեղ է թույլ է, բայց բանը ինքը այնքան վազեց, իմ հեռախոսը ջարդեց երկրորդ։ Հիմա որ ճիշտ ասած էս հեռախոսն իմ համար շատ թանկ է, որովհետև նա շատ դիմաց կուներ եւ ամեն մի ընկնելուց հարվածից բան չէր լինում։ Դե ինչ շարունակենք եւ մեր թաքնված տեսախցիկին զգուշացնենք, որ այդ մարդկանցից հետո եւ նրանք վերցնեն անպայման բացեն։ Բացելուց նկարի։ Աշո դիզեք։ Ունի դուր։ Դե փոքին դեկը։ Յարա։ Իրա չէ, ինքան կարժանի չէ։ Իրա քաշ գերեզիկ է, որ ձեր մորի չէ։ Այ գնաց մամայի վերսը գրանցին։ Կարի երեխուն տա, բայց կարթը կգիտեն, հա? Լավ, ոչ։ Միշտ ասած մենք արդեն պտտվում էինք, բայց համարյա ոչ մի տեղ չկա։ Եկեք մտնենք խանութներ, որտեղ աշխատում են կանայք, եւ ինչպես միշտ ամեն մի խանութում էլ առավոտյան աշխատում են կանայք եւ աղջիկները։ Մեր թաքնված տեսախցիկը այս անգամ կլինեմ ես, որովհետեւ մեր հետ է նաեւ Աշոտը։ Աշոտը եւ հա, նաեւ մենք տեսնում ենք մարդկանց, Աշոտիկ մի հատ է վերցրու, կար երկուսին է դուք։ Ինչքին է գալի։ Բախե սխալ գրել։ Մենք չենք գրել։ Հա, օ։ Շնորհավոր ձեր մարտի 8-ի։ Շնորհակալություն։ Խնդրում ենք բացել։ Բացենք հիմա։ Բացենք, օգնենք։ Բացի, լավ, ես կբացեմ, բալես։ Ապրեք, երեխեք ջան։ Շատ լավ, շատ։ Շատ լավ անակնկալ արեցիք, մեզ ուրախացրեցիք, գիտեք։ Էսի լավ է երեխեքի։ Էսի լավ է երեխեքին։ Շնորհավոր։ Մարտի 8-ը, բայց դու շատ հմայի ապրեք երեխեք ջան, էս ինչքան լավ ուրախացրիք մեզ։ Դե ինձ էլ գրած։ Անձամ չգիտեմ։ Գեղեցիկ։ Ես հիմա չեր ենք էչ, պետ չէ։ Ստես ճուն։ Ես 5, 6, 7։ Էս դու պրոստեք։ Չէ։ Ստես ճուն։ Ստես ճուն։
Մակ առաջանանք։ Ինչպես գիտեք, մեր մոտ մնացել է 4 բացիկ, որոնց մեջ ես արդեն գիտեմ ինչ է գրած, ճիշտ է, մենք չենք գրել մի քանի հատը կար, որոնք ճիշտ է գրված, խնդրում ենք, գրած է դյով դրանք մենք են գրել, բայց մնացածը գրել ենք մեր հայատից մի քանի հոգի են գրել, դրա համար այս վիդեոն, որ իրենք տեսեն, հաստատ կամաչեն։ Դե ինչ, մենք արդեն տեսնում ենք մի խանութ, որին հիմա կմոտենանք եւ այնտեղ ես այսօր մտել եմ այնտեղ եւ այնտեղ աղջիկ է աշխատում։ Ու բան ես թաքնված տեսաղեցիկը կլինեմ, իսկ Աշոտը կտանի կտա այդ բացիկը։ Դե ինչ, գնացինք։ Դե գնա հիսո։ Հիսո մտել եմ հաղկին աշխատում։ Հակտված տեսաղցիկին ձերով ալեք։ Ապուշին ասոտ հակտված տեսաղցիկին ձերով ալեք։ Աննորմալ ձերով ալեք։ Գնացին, արի։ Հե ինչ, մեր մոտ մնաց 3 բացիկ և այդ 3 բացիկը գտնանք գեղեցկության սրահի մարդկանց։ Ինչպես տեսակ, այս աղջիկան մենք ասեցինք, որ ձերքով անի թաքնված տեսախցիկին և նա ձերքով չարեց, ուղակի նայեց, բայց մի խանութ էլ կա այստեղ, եթե ապրում եք Գարեգին Իրժե փողոցի վրա, կիմանաք տան մոտ խանութը, մենք մտնելու ենք այդ խանութ, տանք մի ծրար, որ այդ ծրարը ես կտամ, իսկ թաքնված տեսախցիկը կնկարի այդ խանութը։ Գնացինք։ Պատուհանից կնկարես, իսկ ես կասեմ ձեռքով կանեմ։ Եվ երկու կանաչ։ Այս անգամ մեր օպերատորը կտա Վարսավիրանոցի աշխատողների և Աշոտը կնկարի։ Իսկ մեր մոտ մնաց հիմա ընդամենը 2 կանաչ բացիկներ, որոնք մենք գտանք այս Սալոմի աշխատողներին, գնացինք, հիմա մենք տալիս ենք Վարսավիրանոցին, մենք հիմա նրանց կանչենք դուս, որովհետև ճիշտ նրանց պերերի վիժամն է, բայց հա Արի, նրանք պերերի վի մեջ են, բայց ոչինչ, մենք կտանք, խնդրում ենք բացել և կարդալ։ Կներ եկելի, որ հաց եմ ուտում։ Ոչինչ, մենք պերերի վի ժամին եկանք։ Ինչպես տեսնում եք, նրանք արդեն զարդարել են իրանց Վարսավիրանոցը, գեղեցկության սրահը։ Վեր
Հիմա կխնդրեք նրանց մի վիզիտկա կտան եւ ես ցույց կտամ նրանց վիզիտկա։ Հա, միゃ վիզիտկա տվեք, միゃ վիզիտկա տվեք։ Շատ շնորհակալություն գեղեցիկ խոսքերի համար։ Նրանք համբուրում են մեզ մեր անակնկալի համար։ Շաբրա բանագրած։ Ծերծուզը ոչինչ։ Հիմա նրանց հասցեն գարեգինից դա 34 դրոպ 1 համարը։ Տեսնում են ասում, մենք շարունակում ենք մեր ճանապարհը, ահա տեսնում ենք երկու աղջիկ են գալիս, բայց դե նրանք արդեն երեխա են։ Տուն։ Խնդրում ենք բացել։ Լիլի, դե ինչ, մենք ավարտեցինք մեր վիդեոն, նաև ավարտեց մեր ծրագրերը եւ խոսք եմ տալիս ապրիլի 7-ին նույնպես կանեմ, բայց արդեն այդ ժամանակ ծաղիկներ կնվիրենք։ Դե ինչ, տեսություն, չեք մոռանում դնել լայքեր եւ բաժանորդագրել իմ ալիքին եւ դրեք զանգակ, որպեսզի տեսնեք իմ վիդեոները։ Տեսություն։